ուզում եմ պատմել կյանքից մի պատմություն, թե ինչքան անգին ու թանկ էր օրն այդ թվում, օրը խոստանում էր մեզ անվերջ երջանկություն, հույսով լցված սեր բարություն. Երբ վերադարձա շողում էի աստղուլուսի, ու ճանապարհին խորում էիր օգու մասին, թե արդյոք կգա մի օր, որ մենք իրար կասենք սիրո խոսքեր, սիրո խոսքեր, բայց մեկ էլ հանկարծ. Ես համար եթե կար